Ես Քրիստինե Նիրամուսյանս, մեծ երեխաների եւ ամուսնուս հետ միասին գնալով լոռու մարզին Մեղրուտ գյուղում։ Քանի որ ապրում են գյուղում, անհրաժեշտ համարեցին կողմ ունենալու։ Դիմեցինք Passion Mission կազմակերպությանը, որ մեզ տրամադրեց կողմ։ Եվ մենք շնորհակալություն ենք հայտնում մեր առօրյա որոշակի կարիքները հոգալու համար։ Գովը մեզ կօգնի մեր առօրյա կապը, երեխաների կապը եւ մատուցնա եւ ինձ թվում է որոշակի պայմաններ կբարելավի։ Իմ 6 երեխաներից 4-ը հաճախում են դպրոց, մեկը մանկապարտեզ, 2-ը փոքր են։ Տան աշխատող ուժը, տան իմ ամուսինն է, այնակ իմ ամուսինն է, չնայած իմ ամուսինը կարողանում է հասցնել ամեն երեխաների առօրյա հոգսերը հոգալ, բայց քանի որ գումար չունեինք կով առնելու, մենք դիմեցինք այդ կազմակերպությանը, շնորհակալություն առաջ Աստծո, հետո կազմակերպությանը։ Ես բավարար եմ համարում այս մեկ կովի տված կաթը, որպեսզի երեխաների որոշակի կարիքներ կարողանան հոգալ։